Ասենք մի 10-15 րոպե, ավել չէ։ Կաշխատեմ շատ կարճ։ Չէ, կաշխատեմ մեջ։ Չէ, որ չէ, երկար է, միստերը ճիշտ ասած։ Չէ, կուզեմ կարճ, որ հասցնեմ։ Կհասցնեմ 15 րոպեվա մեջ, ես կհասցնեմ շատ արագ։ Հարգարժան դատարան, քանի որ իրավական առումով պաշտպանները անդրադարձան, ձեզ էլ չեմ ուզում ծանրաբեռնել շատ, ես մի բանի եմ ուզում անդրադառնամ, պատճառներին, ինչի է հարուցվել քրեական գործը, եւ այն ապացույցներին, որոնք ապացուցվել են պատճառները ու այն հիմնավորումները, որ ասածս չլինի մեկը պարանոց։ Ուրեմն ես քրեական գործը կոնկրետ այս մեկը հարուցվել է միայն մի նպատակով, որովհետեւ ու ես հիմա դերակատարները կապացուցեմ։ Քանի որ 2015 թվականի հուլիս ամսվա սկզբին, հունիս-հուլիս ամիսներին արդեն մեր կազմակերպությունը բարձրաձայնել է նախկին դատախազի ընտանիքի կոմից, Օսիպովների ընտանիքի կոմից 5 միլիոն դոլարի յուրացման փաստի արդիվ, և բացի դրանից մենք գտել ենք, որ օֆշորային կազմակերպություններից միլիոնավոր դոլարներ է եկել Հայաստան, որը կանխիկացրել են ներկա դատախազության աշխատողները, և դրա առումով տվել ենք հաղորդում հանցագործության մասին։ Սա ուղակի մանանում։ Եվ այդ փողերը լվացվել է Կասկադի հողերի հիման վրա, արքու վաճառքների կեղծ։ Եվ այդտեղ Կասկադի հողերը դուք ինքներդ դատավորներ եք, և գիտեք, որ ոչ մեր սահմանադրությունը, ոչ էլ հողային օրենսգիրքը թույլ չի տալիս օտարերկրյա քաղաքացիներին հող վաճառել։ Ի զարմանս մեզ Երևան Զախարյանի և Ռոբերտ Քոչարյանի օրոք Կասկադի հողերը օտարվել է բոլորը, բոլորը չէ, մեծ մասը օտարերկրյա քաղաքացիների։ Սա արագի մեջ, որ պատկերացնեք ինչի մասն է խոսքը։ Ես առաջինն եմ եղել, բոլորը բարձրաձանել են Դալմա, չգիտեմ, Հյուսիսային պողոտա, SN, ես առաջ մարդն եմ եղել, որ ոչ թե ուղղակի պլակատը վերցրել եմ, ձեռս ու սկսել եմ ոտերս գետին խփել, այլ ասել եմ, այո, Անտարայինի հողերը Ռոբերտ Քոչարյանի օրոք սենց բան ա եղել, եւ այլն, եւ այլն, եւ այլն, արագի մեջ։ Այսինքն հաղորդում հանցագործության մասին, հա, իդեպ ես դա ստորագրել եմ, բնօրինակ ա եղել, կանչի եղել, դրա մեջ ես հա ինքս բացատրություն եմ տվել, ոնց որ ընդունվածակարգը։ Դրա մեջ ես մայրակրկիտ նշել եմ, որ ես ամբողջ հանցագործությունը բերում եմ նախկին քաղաքապետ Երևան Զախարյանին, կադաստր, և ի վերջո գալիս է դեպի Ռոբերտ Քոչարյան, որտեղ այդ գումարները, մեծ գումարները, այսինքն դատախազության աշխատակիցը մտելաբանք 450,000 դոլարը քեշ վերցրել, դուրս ա եկել, և հիմքերը սխալա նշված եղել մեջը, այսինքն փողերի լվացման կլասիկ սխեմա, և իմ համար դա անընդունելի է, որ դատախազները կարող են տենց մտնել վերցրել, կեսով դուրս գալ, որտեղ եթե հիմա մեզ ձեզ բոլորիս իրար հետ մի 10,000 դոլար փոխանցեն, ՖԵԴԵԿ-ը մենք ունենք, ՖԵԴԵԿ-ը պետք է տեսնի որտեղից, ինչի՞ չեմ ուզում ծանրաբեռնել։ Այսինքն այս քրեական գործը ակնհայտորեն, քանի որ իմ բոլոր հաղորդումները տրված, մենք ունենք ժամանակագրություն, որը կազմել ենք ոչ թե դատարանի համար, կար կազմել ենք բոլոր օտարերկրյա կառույցների համար, որոնք հետաքրքրված են, թե իրավապաշտպանեցի ինչ ալանդ-հալանով զբաղված մեծ բարերարների փողերն ատանում Հայաստանում, մենք այդ քրոնոլոգիան կազմել ենք։ Եվ քրոնոլոգիայից պարզ է դառնում, որ սա իրականում երկրորդ գործն է, որտեղ առաջի գործն էլ նմանատիպ հանգամանքներում իմ տված հաղորդման երկրորդ օրն է հարուցվել։ Ուղղակի քանի որ առաջի գործը, որը հարուցվել էր, վերաբերում էր մի անձի, իսկ այստեղ վերաբերում էր մի ամբողջ համակարգի, Ռոբերտ Քոչարյան, Երևան Զախարյան և այլն, և այլն, այլն, շատ մարդի, ՎՏԲ բանկ, ռուսական շահեր, շատ խորը թեմա, չեմ ուզում նույնիսկ մայրակրկիտ անդրադառնամ։ Եվ հարուցվել է այս գործը, նրա համար, որ չլինեմ մեր կապարանոց, և իմ ասածը ձեզ հավատներ շնչի։ Ընդհանրեն եկեք նայենք այս գործի ֆիգուրանտներին։ Արփի Մերաս, իբրև հաղորդում տվող անձ, որը բնականաբար չի տվել այդ հաղորդումը, ես դրանք անդրադառնամ, մարդը չի չէր կարա տալ այդ հաղորդումը, որտեղ եթե այդ մարդը ինքը մերսունակ էր, ինքը այդ հաղորդումը տար, և բովանդակային առումով այլ կներ, չէր ասի ես այս մարդուն լիազորագիր չեմ, թե ինչու մի ուրիշ բան կհորիներ, հա, ենթադրենք, և ստորագրության առումով ես դրան հետո կանդրադառնամ։ Հիմա ֆիգուրանտներ, Արփի Մերաս, այդ որ անդադ ասում են մեծ բարերար, հարգելի հրանտանը, իհարկե մեծ բարերար է, Սիրուշոյ ոտն է վիրահատել ընդամենը, դրանով դրա մեծ բարերարությունը ավարտվում և սկսվում է Հայաստանում, և Քոչարյանների ընտանիքի շատ մտերիմն է, այսինքն ստեղ մեծ բարերարությունը դա Սիրուշոյի մարմնի մասերի հետ է կապված։ Սա մեր, և վերջինս մենք բոլոր նկարները տեղադրեցինք, որ կնքամայրն է, և այլն, և այլն, Սիրուշոյ, սա Ռոբերտ Քոչարյան մի կապ է։ ՎԿ Արմեն Խանդիկյան, Տերասա սրճարանը, որտեղ Արմեն Խանդիկյանը Սիրուշոյի պապայի և Ռոբերտ Քոչարյանի ազգականների հետ դրամատիկ թատրոնի դիմաց փայատերը, սա ձեզ երկրորդ ՎԿ-ն։
Նույն Արմեն Խանդիկյանի տիկին գարիգիցյան, որը բնականաբար եթե ամուսինն է սրճարանում փայատերան, Արտուր Ութմազյան, որը ևս փայատերա այդ սրճարանում, որը որ պատկանում է Ռոբերտ Քոչարյանի կլանի մասը, այսինքն մենք ունենք մի դուժող չագերտավոր, ունենք 3 վկա չագերտավոր, որոնց տված ցուցմունքները իրանց այդ թատերական ձիրքով անցնում էին Ալբանդյան փողոցով եւ տեսապաստառը, այո, Ալբանդյան փողոցով անցնելուց այդ բնակարանը, որը դե ֆակտո պատկացել է ինձ, Մարիու Թիրանոցի ծերևում է, եւ ես մեղսունակ քաղաքացիներով երևի քիչ է շատ շփվել է, մեծ կարմիր պաստառ եմ կպցրել տարիներ, որ դա վաճառվում է, այսինքն եթե մեկը ուզում է մի գույք յուրացնի, խարդախությամբ չգիտեմ ուտի եսի ինչ անի, դա Դավթաշենի մեջ ունի, հրապարակի վրա մեծ կարմիր պաստառ չի կպցնում, վաճառում է, որ Արտուր Ութմազյան անցնում էի Պարուշ Սևակի ձիրքով, պատմի թե որ անցնում էր տեսավ. Սա եղել են այդ վկաները, եւ այդ վկաները ասել են, չէր կարա լինել լիազորագիր, որտեղ մենք չենք իմացել դրա մասին. Սա այդ վկաների տված վկայությունն է. Հրանտ Անանյանի մասնակցությանը, թե ինչի ինքն է ընտրվել մասնակցության, կանդրադառնամ ուղիղ խոսքիս վերջում եւ ապացույցները կներկայացնեմ, թե ինչի է ընտրվել կոնկրետ Հրանտ Անանյանը. Այսինքն ստեղ Ռոբերտ Քոչարյանից հեռու մարդ այս գործի մեջ չի եղել. Այն որ Արփի Մերասը բնականաբար հուլիսի 15-ին չէր կարող տալ հաղորդում հանցագործության մասին, ես բազմիցս ասել եմ եւ խնդրել եմ, որպեսզի հանեն, ասենք այդ օպերատիվ հետախուզական միջոցառումը այդտեղ անեն հուլիսի 20-ին։ Նույն թվին Արփի Մերաս ինձ զանգարել է, որպեսզի շնորհավորի իմ տղա իսին ծավակից ծնունդը, այսինքն մի մարդ, որ 5 օր առաջ տվել էր հաղորդում, ինքը 5 օր հետո չէր կարող բնականաբար զանգել։ Եվ մեկ այլ շատ կարևոր ապացույց կա, այսօր ներքին դիտման մասին այսքան բոլորը խոսում են, ինքնդամենը Ապորինի ապացույցը, Ապորինի ճանապարհով ձեռք բերված, բայց այն որ Հրանտ Անանյանը մի քանի անգամ որոշ իր հրավիրած լրատվամիջոցների համար կրկնում էր, գիտեք տենց անիկդոտ կա, ասում է վիլկի նաշլիս նոասադը կաստասը, խոսքը ասեց, գրեցին կապչունի դա տենց, որ Մարինա Պողոսյանը ներքին դիտման ժամանակ ընդունել է իր մեղքը, տենց ասող մարդը հազար ներողություն ղալաթ արել, նախ ներքին դիտման ժամանակ բնակարանի մասին ընդհանրապես խոսակցություն չի եղել, սեդան մեռավ, Հասմիկը 40-ած շուն բերեց, Գերմանիայում չգիտեմ ինչ եղավ, Ատլանտիդայում ասիգա անիգա հոդիգա մոդիգա, այդ ա եղել մեր խոսակցությունը, մի հատ բառը ասվել, որ ասում ինչի, հա իդեպ այդ բնակարանը երբ որ ես վաճառել եմ, որպեսզի ավելի հասկանալի դառնա սիրելի լրատվամիջոցների համար, որոնք աղավաղված բաներ են տպում, երբ որ ես վաճառել եմ, մենք Արփի հետ զրուցել ենք, որտեղ մենք 40 քանի տարվա այդ մարդը մեր տանն է գրանցված եղել, ու ես իրան ասել եմ, որ այնքան հարմար գնորդ է գտնվել այդ բնակարանին, որ ուղղակի գնում է որպես ներդերում, չի ապրելու, տարիներով մնալու է, ոչ էլ վարձով է տալու, ու նույնիսկ կատակով ասել եմ, որ երբ որ գաս, նույնիսկ որ ուզես չուզենաս իմ տանը մնաս, կարաս գնաս այդտեղ մնաս, ու երբ որ ինքը խոսում իրան ասա, Արփի ինչի՞ չես գալի գնանք այդտեղ մնաս, որտեղ ես իրան նախապես զգուշացրած եմ եղել, ու իրականում այդ տանը որևէ մեկը ոչ ապրելա, ոչ վարձով ատրվել, այդ բնակարանը տենց մնացել էր, ով որ գնել էր, նա իրա թորան համար էր դա գնել, այսինքն այդ ներքին դիտման ժամանակ ես նույնիսկ ինձ միևնույն էր դա կկցվեր թե չէ, բայց թող լիներ անունը արտաքին դիտում, ձեռք բերված լիներ, ասենք մենք կարկառուն իրավաբաններ ենք ունեցել այդ գործի մեջ, բա ինչի՞ չեն, եւ չեմ կարող ես հասկանալ, երբ որ վաստակաշատ փաստաբան Հրանտ Անանյանը իր ելույթի մեջ ասում արտաքին դիտումը ներքին դիտման մի տարատեսակ է, մեջն է մտնում, բայց այս ասելով չի, շուտ ասելուկ չի, դե որտե՞ղ սա, եկեք օրենքներով իրար մեջ մտցնենք, սենց կարճ կլինի, ասենք ներքին դիտում ու կհասկանանք լիքը բաներ, չի կարելի, սա դրանա վերաբերվում, թե այս գործը ոնց է սարքվել։ Իդեպ սեպտեմբերի 11-ի դրությամբ, երբ որ եղել է այդ ներքին դիտում օպերատիվ հետախուզական միջոցառումը, նույն օրը մենակ դա չի եղել, նույն օրը նաև խուզարկություն ա եղել իմ ծանոթների բնակարաններում, պարոն Նիկողոսյանը այդ գործին շատ լավ ծանոթ ա, որտեղ մենք քնիչների գործողությունները բողոքարկում ենք Արաբկիրում ձեր նախագահությամբ, և որը էլի ես այդ ժամանակ դեռ Հրանտ Անանյանի դերը չէի պատկերացնում այս գործում, եթե այն ժամանակ իմանայի այն, ինչ որ հիմա գիտեմ, ինձ զարմանալի չէր լինի, որ
խուզարկություն անցկացնելու որոշման մեջ, որ գրված էր համատեղ ջանքերով, գրված էր իրեր, որոնք կարող են կապ ունենալ, դանակահարություն չի եղել, այսինքն կամ պիտի նոտարին թաքցրած լինեի մեկի տան, ասենք բաց էին սեղանի, դարակից հանեին, կամ ինչը, ես ինքս այդ որ բացատրություն են վերցրել ինձնից, ի դեպ այդ որ տենց ասում են թող բացատրությունը ապացույց դառնա, ուզում ա դառնա, ուզում ա չդառնա, հենց այդ բացատրության վերաբերյալ նույն օրը ես բողոք եմ գրել Աշոտ Կարապետյանին, թե ինչ ձևով ա ինձնից բացատրությունը վերցվել, ոնց ա վերցրել, հենց այդ նույն օրն եմ գրել, ու հենց բացատրության մեջ առաջի տողն է գրել եմ, որ դա Արփի Մերասի ստորագրությունը չի, եթե որ հերվից են ցույց տվել, մենակ վերջի էջը, բայց գիտեք ինչն ա հետաքրքիր, ես միշտ ասել եմ, առաջի պայն երբ որ ինձ ցույց են տվել, բնօրինակ ինչ-որ կապույտ ա եղել, հետագայում դա վերացվել ա, որտեվ հասկացել են, որ մարդ ես, արդեն որ սկսեց իրողությունների փոփոխության գնալ մեր երկիր, մի քիչ շատ սկսեցի, ասենք իմ հետ կռվողները լավ չեն պատկերացրել ինձ, լավ չեն պատկերացրել, թե ինչքան երկար ես պետք ա դիմակայեմ, սա ինչ-որ վերաբերում ա այդ բացատրությանը, որտեվ հենց այդ բացատրությունից դուրս գալու օրը ես բողոք եմ ներկայացրել, թե ինչ ձևով ա, թե ինչ ստորացուցի, ինչ անդեղ կատարվել, չէ, ես խեղճ չեմ, գրի թե չէ տղայիդ կբերենք եւ այլն եւ այլն, որ արդեն հասել ա նրան, որ ես մոխրամանը հա վերցրել եմ, ուզել եմ ես բռնություն կիրառեմ, եւ ես դրա մասին գրել եմ, գրի թե չէ տղայիդ կբերենք, գրի թե չէ, ինձ հինգանց կես են կանչել առանց ծանոթագրի, ես այդ օրի դեպ դուրս եմ եկել կենտրոնի դատարանից, Բեկթաշյանի մոտ նիստ ունեն, հինգանց 25 ա եղել ինձ զանգը, որ ասել եմ, ես էլ մտածել եմ մեր հերթական գործերով ա կազմակերպության, ես դրա մասին բողոք գրել եմ, այդ բողոքը բնականաբար մնացել ա անպատասխան, ինչ վերաբերվում ա, ես կուզենամ արագ-արագ, որտեղ ինձ 3 րոպե մնաց, բլոկ-բլոկ անդրադառնամ, ուրեմն այս քրեական գործը այն կարգի քնթիասարքված եղել հարգաժան դատարան, ես ուրիշ բան չեմ կարող ասել, որ գործում առկա են մի քանի բլոկ ստորագրություններ, 2 բլոկ, մենք ի դեպ տեսնելով, որ մեր երկրում չկա հնարավորություն քսերոքսներով հա դատաձեռագրաբանական փորձակնություն անցկացնել, եւ դա էլ է շատ զավեշ տալի, որ երբ որ գոյություն ունի քրեական գործ, քրեական գործում այնmar մի հատ օրիգինալ չունենք, որ տանենք փորձակնության, եւ սա էլ է կանխամտածված այդ գործը սարքող շայկա լեյկա այդ բանդայի կողմից, բոլոր օրիգինալ փաստաթղթեր, չէ, դե բայց հանցագործելն եմ իրանք չլնեն շայկա, լավ, ուրեմն այս գործը սարքող ոչ գիտակից հանրության կողմից արվել է հետևյալ բանը, ամբողջ քրեական գործում չկան բնօրինակներ, որոնցով մենք կարողանայինք դատաձեռագրաբանական փորձակնություն նշանակել, ի դեպ այդ առումով հաղորդում ունենք հանցագործության մասին, որ հիմա քննվում է վերակնիչ դատարանում, որ հարգարժան պատվարժան փաստաբանի կողմից բոլոր ներկայացրած փաստաթղթերը բոլոր սկան, քսերոքս, չգիտեմ ինչ են, որևէ բնօրինակ չի ներկայացվել, որևէ, սա ինձ համար նորություն է, եւ դրանից ստիպված լինելով, քանի որ որոշ միջազգային կազմակերպություններ հետաքրքրված էին, մենք փորձել ենք այն երկրում, որտեղ որ հնարավոր է, քսերոքսներով անցկացնել դատաձեռագրաբանական փորձակնություն, որը բնականաբար ոչ ձեր համար հիմա օրենքի ուշքերն ու, բայց դա մեզ պետք կգա, որովհետև ես ունեի այդ կասկածները, եւ պարզվեց, որ քրեական գործում արկային 2 խումբ Արփի Մերասի ստորագրություններ, ես ընդհանրապես դրանք անդրադառնամ, ես առաջինը դա վերաբերում է հաղորդում հանցագործության մասին, հա, այդ վերտառությամբ այդ թղթի կտորի մասին, որը փաստաթուղթ չի, բնականաբար գիտենք, որ դա անստորագիր թղթի է հավասարացվում, եթե սկանա այդ փաստաթղթի մեջ, նույնիսկ եթե Արփի Մերասը, հա, ենթադրենք հաղորդում էր տվել, ուրեմն շատ սխալ է, մարդը երբ որ հաղորդում ա տալիս, գոնե անձնագրի մեջ է նայում, գրված չէր իր գրանցման հասցեն, որը Բաղրամյան 56 ա, այլեն մարդիկ, ովքեր որ տենց փնթի ձևով փորձել են գործը սարքել, ասեն, հա դե սախրով ու սախրով տան վրա գրանցված կլինի, նույնիսկ այդ են իրանք ալարել, փորփրեն, մենակ այդ հաղորդում հանցագործության մասինը, որ ես հիմա վերցանեմ, մենակ այդ մի էջում, երբ մի 20-ատ հանցագործություն կա, բացի դրանից, այն որ Արփի Մերասը իբրև գրել էր, որ ինքը լիազորագրեր չի տվել, բան այդ կինը բավականին ոնց որ դեպի նորմալ էր, հիշում էր ամեն ինչ, մի մարդ որ 4-ատ լիազորագիր ա տվել եւ տարբեր տարիների, որից 3-ը տրվել ա վաճարքի լիազորագիր, ինքը չէր կարա ասել, եթե ինքը նման բան ա ասել, ուրեմն ինքը ցավոք հանգուցալ ա, բայց ինքը պետք ա սուտ մարդության համար պատասխանատվության ենթարկել, այն էլ չէր կարա, որովհետեւ բնականաբար, այսինքն այս սարքողները այն վատ ոստիկանական ձևով իրանց ապահովագրելով ըստեղ քսեր
հերոց դնելով, որ չլինի փորձաքննություն անել, այնտեղ մարդուն չզգուշացնելով, որ մարդ էս էլի բա որ հանգար չստացվի, այս մարդը քրեական պատասխանատվության չենթարկվի եւ այլն եւ այլն։ Եվ այնտեղ մի հետաքրքիր բան էլ կար այդ հաղորդում հանցագործության մեջ, եթե դուք ուշադրություն դարձնեք, որտեղ ինքը գրում է, որ ես իմ հաստաբանների միջոցով կարողացա ճշտել, որ այդ բնակարանը վաճառվել է Այդա Հակոբյանի բնակվող Հրաչյա Քոչարյանի Հասցեում։ Մարդը Կանադայում նստած հասցեներ ա դրում, լավ, ընդունում ենք, որ ունեցել ա շատ լավ հաստաբան, որը չէր կարա կոֆեի բաժակներ, չնայած այս գործում բոլորը գրված են, պետք ա ինքը գոնե կադաստր դիմեր, բայց մենք կադաստրային գործել ենք պահանջել, որևէ մեկը կադաստր չի դիմել, հիմա այնքան ծիծաղալու այդ, նույնիսկ ես ում որ բնակարանը վաճառել, ես նրա գրանցման հասցեն չեմ հիշում, փաստորեն Արփի Մերաս 82 տարեկան Կանադայում նստած էս նայեց ու ասեց, այ դա չգիտեմ ինչ, ես ապրում այս ինչտեղ, բա ուր այն իսկ հարցում չի արել, այստեղի, ես նրան գիտեք ինչ մանր բաներ ա, որ ապացուցում ա, որ այս գործը ստեղ շատ սիրուն սենց ուջուր մուջուր սարքվել ա, որտեղ այդ սարքողները տեղյակ չեն եղել, որ կա բնակարանի առուվաճարքի պայմանագիր, կա բնակարանի երեքատ լիազորագիր, կա շինարարություն կատարելու լիազորագիր իմ եղբոր կողմից ինձ տրված, որի հիման վրա եմ այս այդ գազ, վիտրաժներ, պատուհաններ, քաղաքապետարանի թույլտվություն եմ վերցրել, այսինքն դրա համար տենց հրի կոպալի ես իրանց իրավական ցածրագույն, փնթիագույն որակների, որին ես պարզվում է 10 տարի առաջ եմ ներկա եղել, ես հիմա կամաց-կամաց դրան եմ գալիս, այս մարդիկ որոշել են, ինձ ուղղակի այսինքն ճնշման, նշավակեն, ինչ-որ լրատվան միջոցների միջոցով իմ անունը շահարկեն, եւ այլն, եւ այլն, ու ան ռոպե մեկ ասեմ բարեգործ, բարեգործ, ուրեմն նախ բարեգործությունը լրություն ա սիրում, դրա համար ես երբևէ չեմ պատմի իմ ընտանիքի բարեգործությունների մասին, բայց եթե պատմեմ, հաստատ դա Սիրուշոյի ոչ ու Արփիի թև չի, եւ այդ կեղտոտ, այդ գիտեք, այդ տրուկերը բարեգործ, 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 ով որ փաստաբանի վճարման ա բարեգործ չի դեր, եւ էլի ասեմ ամբողջ այս Հրանտ Անանյանի կողմից բերված առարկությունները, որպիսի չնեղացնեմ, որևէ ճիշտ տեղեկություն չի պարունակում, ես գիտեք ինչ, կազմա պրուտկովը ասմա սալգավշը հիդինժդի կտո ծիբե պավերիտ, ասենք չեմ կարում հայերեն թարգման, եթե մենք նույնիսկ, այսինքն այս մարդը բնավորություն ունի պարոն հաստաբանը, ինքը անընդհատ ինչ-որ բաներ ասել, հետո դրանց պատասխանը չտար, նայեք էլեմենտար մի բան ասեմ, մեր առաջի դատականիստ եղել օգոստոսի 3-ին, եթե բոլորդ հիշում եք, այդ դատականիստի ձայնագրության 3-րդ րոպե 8-րդ վայրկյանում պարոն Հրանտ Անանյանը նման սենց հայտարարություն արեց, ասեց, հարգելի դատարան, իմ կողմից պատվիրված նամակով նույն օրը, որ բողոք, նույն օրը, որ օրը, որ բողոք հանձնվել է փոստային ծառայություն վերաքննիչ դատարան ուղված, նույն օրը պատվիրված նամակով իմ կողմից վերաքննիչ բողոքի պատճեն ուղարկվել է դատական ակտ կայացրած դատարան դատավարության մասնակիցներին, տվյալ դատարանի կողմից բողոք ուղարկելու նպատակով, և հավաստիքները գտնվում են դատարանում, ինքը ոչինչ չի նշանակում, բայց սա սուտ խոսալու, որովհետև ես դրանից հետո բնականաբար դատարան հարցում եմ արել, և դատարանից ստացել եմ ճիշտ չխոսալու, ոչինչ նշանակում եմ։ Ոնց ասեմ այդ բառը, ասեմ, լավ, ճիշտ չխոսալը, կարող եմ ասեմ ճիշտ չխոսալ, փաստորեն Հրանտ Անանյանը ճիշտ չի խոսացել դատարանում, սուտ չի ասել, բայց ճիշտ չի խոսացել դատարանում, որտեղ ես դատարանից ստացա այս պատասխանը, որ նման անդորագրեր չկա ու չեր էլ կարելի լինի, սա ուղղակի այդ նույնն է, ոնց որ FedEx-ով բաներ, այսինքն հայտարարում են մարդիկ, հետո գիտեք ինչ, բոլորս պարապ չենք արդեն, որ Հրանտ Անանյանի 3-րդ րոպե 8-րդ վայրկյանը բռնացնենք, որ այս մարդը ինչ-որ հատկություն ունի ճիշտ չխոսալու, հիմա իր բոլոր նշածները այդ առարկություններում վերաբերվում է դրան, արագ անդրադառնամ նաև նրան, որ ասում էր, որ Մարինա Պողոսյանը մի պարկ բետոնի թե չգիտեմ ինչի կտրոնն է պահել, բայց 20 միլիոն դրամի ստացական, 20 միլիոն դրամի ստացական որոլներ կպահեի մեր տանը իմ ավտոտնակում, մի հատ ավտոտնակ ունեմ, ես 86 թվականից եղել եմ բիզնեսի մեջ, իմ բոլոր, նույնիսկ սալֆետկայի վրա իմ փայատերերը, որ մի բան գրել են, մինչև այսօր պահել եմ, հա, որ ջանք չխնայեն, բանան են, մի հատ էլ նոր գործ սկսեն անել, որտեղ բոլորը կա, ուրեմն 20 միլիոնի ստացական չի եղել, եթե ես այսօր էլ վաճառեի, այսօր էլ չէր ելնելու, ասեմ ինչի համար, հարգաժան դատարան, 91 թվականից այդ բնակարանը
դե ֆակտո պատկացել է Արփի Մերասին, բայց եղել է իմ եղբոր անունը, այսինքն մեր ընտանիքի անունը, սկզբից իմ անունով էր ուզում Արփին, ու այս բացակայում էս ուրիշ տեղ է ապրում, Մոսկվայում է ապրում։ Հիմա, եղել է արդյոք որևէ թուղթ, որ 17 տարի այդ բնակարանը, այդ մարդն ա տված եղել 6,500 գնելա, բայց փաստացի գրանցված ա եղել եղբորս անունով, իսկ եղել է որևէ թուղթ, որ հակառակը ապացուցեց։ Այսինքն ես ուզում եմ ասեմ, որ մեր մեջ իրականում շատ վստահելի հարաբերություններ ա եղել, եւ 6,500 ներ չի որ ստեղ ծախսվել ա։ Եվ հակառակը ասեմ, երբ որ սենց այդ 20 միլիոնը դրոշակի պես, այո, այդ 20 միլիոնը արդեն չէր էլ ուզում վերցնել։ Ես ինքս տվել եմ դա, եւ կարող են բանկից վիպիսկաները հանել են, դե թողնա են երբեմն հանել, ինչը, բայց դրա այդ միասին, երբ որ պաշտպանական կողմը սենց բարձրախոսներով ասում, Արփի Մերաս է, տան դուժող, հա, կնդտա, Արփի Մերաս է, տան միջի գույքը այդ տունը, յա, այդ Արփի Մերասը, ընդունեց ինքը, որ հա մի 40,000 դոլար ծախսվել է իմ կողմից, բայց 40,000 դոլարը ես ավելի լավ հարց կարող եմ տալ, հարգարժան, պատվարժան, բարձր գիտելիքների տեղ Հրանտանանյանը գիտի, որ մարդ է, ուրիշ երկրից գալով, 10,000 դոլարից ավելի չի կարող հետը բերի։ Մենք նույնիսկ բանկամատներն ենք ասել նաև, այդ մարդը իմ 95 թվից թե քանի հատ նիվա եմ ունեցել, այդ էլ են հանել, բայց այդ որտեղ, այդ Արփի Մերասը մի լումա այդ մեծ բարերար ոտի մասնագետը, մի լումա ինձ չի փոխանցել, այդ ո՞նց հասկանան 20 միլիոն դրամին, մենակ մի մեծ դիսկով, մի մեծ դիսկով, 95 թվականից, այդ էլ չեմ կարողանում հասկանալ, ես գիտեմ ինչ են 95 թիվը հանել, ուզել են փորփրեն, տենան, կարողա մի բան բռնացնեն, վերջը ամենահարմարը եղել է ես, ու ես գիտեմ այդ խեղճ Արփի Մերասին ո՞նց էս գործի մեջ ներքաշեցին, այդ կինը բացարձակ էս գործի հետ կապ չունի, եւ պարոն Սիմոնյանը չի թողնի ստեմ, երբ որ առերես հարցաքննություն ա եղել իմ եւ Արփի Մերասին միջոր, խնդրեմ ձեզ ո՞ր դրած ան, մի հատ հարց տեսեք, որ Արփի Մերաս ինձ ասի, Մարինա, ինչու դու իմ դունիկը ծախեցիր, կամ ինչու իմ փողիկները կերար, չկա տենց բան, հարց ա տալիս, որը սիր կգամ այրոպով դիմավորել, ինչու չկ, չկա տենց բան, հակառակը ես եմ հարց տալիս, ասում Արփի ջան, ես էլ քո մոտ 17 հատ մեծ կտավ ունեմ, որ կարող ես արժողությամբ այդ տնից ավելի լինի, այդ հարցին ինքը չի, հա ասում հա կտավների մոտա չեն ծախել, ունեմ այլ մեռավ, լավ, այդ էլ մի կողմ, այդ կտավները 20-ը տեսնում, դրանք հետո այդ էլ փորձեց փաստաբանը, օրինական ճանապարհով չի անցկացված եղել, բայց իհարկե հաստ պատի դեմ եկա, որովհետև իմ բոլոր առածները օրինական ճանապարհով 89 թվականին դեմ ենք, դեռ ես լռել, այդ չհասկացա, որ ռոպեն մեկ անցալ նիստին, էլ ընտանիքից կպավ, հարգարժան դատարան, էլ որ մենք նեղության մեջ ենք, Արփին օգնեց, չի կարելի, դե թող դուրս գա, ինքը չեմ լսի, դե ուրեմն դուք որոշեք, բավարարձակ չեմ իրավորում, նստի տեղը, չհասկացա ես 4 տարի ինչ են անում իմ հետ, ես շնորհակալություն, գիտեք ինչ, 4 տարի, 4 տարի ինձ ինչ ասես ասում են, ես շատ կորեկտ եմ, հարգարժան դատարան իմ տուն են ընդուպ մտել, իրանք կորեկտ չեն եղել, և այդ էլ ասեմ, ինչ անշնակում մարդու տունը ենթադրենք, այդ ներքին դիտման որոշումը պարոն Վարդազարյանի կողմից կայացված, օրինակ ուղղակի այս ժամը անցա, խնդրում եմ ուշադրություն դարձրեք ամսաթվերին, այն թվերն անցել է, որ Էրիկայի վրա տպում էինք, բրիդվայով ջնջում, շտրիխով դզում, հիմա կոմպյուտեր ունենք, մեդ նայեք էլի ոնց ա վրան դզմզած այդ թվերը, լավ, այսինքն այդ ժամանակ քաղաքացի Մարինա Պողոսյանը հարգանքի իրավունք չունի այս պետության կողմից, որին հարկավճարում ունի մենակ Հրանտ Անանյանը, այդ ոնց կլինի, բայց այդ պետությունը չի հարգել, նման բաներ ա իմ նկատմամբ արել, այսօր մեկն ու մեկը ինձնից իրավունք ունի հարգանք պահանջի, հա, 4 տարի, 4 տարի ամեն օր իմ հետ արել են, սկսած նրանից, որ քնիչ ինձ ասում էր մատներդ կջարդեմ, դրա համար նկատողություն ստացավ, այդ ժամանակ ինձ հարգում էր այս պետությունը, իրա պա, հա, որ ես գնում եմ ցուցմունք տալ, ինձ ասում է գրի թե չէ մատներդ կջարդեմ, հա,
Լևոն Յոլչյանը, եւ մենք ձեզ էլ ենք դիմել այդ առումով ժամանակին, ուղղակի իշխանություններն էին։ Ու շատ ցավում եմ, այս պետությունը իր պոզիտիվ պարտականությունը կատարել է, երբ որ 15 թվականին իրանց սարքած գործը կարճվել է հոկտեմբերի 15-ին, եւ հետո, հա, դե բանտաներ եք, էլ բան չկարամ չասեմ։ Չէ, որ ասում եք հարգալից կյանքս հետ բերելու հատկություն չեմ կարող։ Բայց այստեղ ուտը դատավարության մասնակիցներին եմ վիրավորում։ Մասնակցի առաջության։ Ոչ կորեկտ եմ արտահայտվում։ Ոչ կորեկտ, ամեն դեպքում նախագահը դա կներեք։ Լավ, կներեք։ Ամեն դեպքում դատարանը ձեզ կընդունեք, որպեսզի դատավարության մասնակցի չվերաբերվեր դա։ Դե պետությունը։ Լավ, պետությանը չեմ վերագրի, հենց դատավարություն մասնակցին, այդ դեպքում ձեզ մի փաստաթուղթ եմ տամ եւ ավարտեմ իմ։ Եթե ես հիմա փաստաթուղթ կտամ եւ կավարտեմ, որ հասկանաք։ Ուրեմն դատավարության մասնակիցը, երբ որ ինձ հավ էր անվանում ու որի մասին ես բողոք ունեմ գրած 2015 թվականի հոկտեմբերի 15-ին, երբ որ իբրև ինձ կանչել են քննիչի կաբինետ, որ ես այնտեղ առերես հարցաքննվեմ, ես մտնում եմ, դա այսօր չեմ ասում, եւ դրա մասին բոլորն են տեղյակ, եւ կա ձայնագրություն ի դեպ, երբ որ ես մտնում եմ այդ կաբինետ ու տեսնում եմ, որ պատշկամբում ինչ որ մարդիկ են, ոչ Հարգարժան Հրանտ Անանյանին էի ճանաչում, չնայած պարզմամբ շատ վաղուց եմ ճանաչում, սա առաջի դեպքը չէր, նա մխրճվում այն կյանք, ինչը հարգալի ձելն է, հեսա կապացուց եմ։ Եվ երբ որ ինքնու քննիչը, որի հետ ինքը ի դեպ Արաբկիրում երկար տարիներ քննիչը աշխատել, եւ ի դեպ ինչի ձեր մոտ զարմանք չի առաջացնում, թե կենտրոնում ա բնակարան վաճառվել, ես կենտրոնի աղջիկ եմ, կենտրոնի էլ բնակվող, այդ ո՞նց եղավոր գործը Արաբկիրում քննվեց։ Այստեղից ա գալիս այս գործ սարքելու մի հատ մասնիկն է, որտեղ հարգարժան պատվարժանը աշխատում էր Արաբկիրում քննիչ, այդ նույն հարգարժան պատվարժան Անդրանիկ Վարդանյանի հետ, եւ երկուսը պատշկամբում կանգնած, հերրախոս իրար ձեռից խլելով չէին տեսել, որ ես մտել եմ, այնքան կլանված էին։ Ասմա հավը եկավ, հեսա ոնց պետքա գլխին կսարքենք, ինքն էլ տրուկ են վերցրին, ասմա Անդոն լավ չի բացատրում, աղբեր, հենց այդ օրն եմ գրել, պարզեք այդ աղբոր հեռախոսի համար, ու չգիտես ինչի այդ բողոքը այդ քրեական գործից վերացել է, բայց ես հիմա այդ բողոքը, եթե պետքա, կարող եմ ներկայացնել դատարանին, բա էլ ում հարգեմ, այդ որ ինձ, ես այդքան հավի նման եմ, որ ես այդ իմ հավելությունը ընդունեմ, ինքը այդքան սուտասողի նման չի, հարգանք պահանջում այն մարդով, որ ուշներն էլ է հարգանքով վերաբերում։ Սա էլ ձեզ մեկ այլ ապացույց, որ կանխամտածված է ընտրվել Հրանտ Անանյանը այս գործում, որ եւ դրա համար գործը քննվել է Արաբկիրում, եւ ոչ միայն նրա համար, որ ինքը այնտեղ աշխատել է քննիչ, այլև նրա համար, որ վերջինիս տիկինը այնտեղ եղել է դատավորների օգնական, երևի աշխատակազմում ա եղել։ Հա, եւ կներեք, չէ, մի վարկան պարոնիկ, ուղղակի խնդրում եմ, էլի։ Քնիչների մասին են գրել։ Այո։ Ես հիշում եմ։ Լավ չի եղել։ Իմ համար բնականաբար։ Չէ, դա ձեր հետ կապ չունի իմ ասելիքը։ Հա, իմ ասելիքը ձեր հետ կապ չունի։ Պարոն Նիկողոսյան, գիտեմ, մենք բացարկել ունենք շուտ։ Հարգարժան պարոն Նիկոլսյան, ձեզ չի վերաբերում իմ ասած, որ թույլ տաք ավարտել, տեսնեք։ Ես պարզաբանեցի ինչի՞, որ եթե դատարանը որևէ մասնակից կգարցի, որ
Չէ, եթե լինեն կասեի։ Ես մեսաջիկով կլսեմ եւ որոշման դժա։ Հարգարժան դատարան, ես երբեք կաշկանդված չեմ, եթե նման բան մտածեի, գիտեք, ես խոսալու հետ խփի չունեմ։ Չէ, չկա, չեմ ձեզ, ձեր, բայց կաշկանդվածություն եղել է, որովհետեւ ես հիմա խնդրում եմ, որ շատ ուշադրեք։ Ո՞նց է դա կապված։ Կթողեք ասել, ոչ ձեր հետ կապված չի։ Ուրեմն չէ, դե հիմա թողեք, ես ինչ հարգարժան դատարան, ես ինչ մտածում եմ, ես դա փաստերով եմ։ Ես երևակայությամբ չեմ առաջնորդվում։ Այո, կաշկանդվածություն եղել է, եւ դա եւս մեկ բացատրություն է, երբ որ 2015 թվականի հոկտեմբերին կարճվել է այդ գործը։ Եվ հետագայում բողոքարկվել է պարոն Անենյանի կողմից Արաբկիրի դատարան, բնականաբար ելնելու Վճռաբեկ դատարանի նախադեպերից, այդ դատական նիստին պետք է ներկա լիներ ով Մարինա Պողոսյանը, գոնե ծանուցվեր դրա մասին, դրա մասին բոլորս գիտենք, մենք բոլորս իրար հետ տարբեր դատական նիստեր ենք ունեցել, միշտ կողմերը միջանկյալ դատական ակտերի քննարկման ժամանակ ծանուցվել են, բայց Մարինա Պողոսյանը չի ծանուցվել, եւ գիտեք ինչի չի ծանուցվել, որտեղ Հրանտ Անանյանի տիկինը եղել է եւ Լևոն Ավետիսյանի երկար տարիներ նիստերի քարտուղարը, եւ բացի դրանից պատկերացրեք ինչ հետաքրքիր բան, ուրեմն իմ նիստից ընդամենը մի որոշ ժամանակ առաջ նույն Հրանտ Անանյանը Էլի նիստ ունեցել Լևոն Ավետիսյանի մոտ, եւ Լևոն Ավետիսյանը մի իսպիսի հրաշալի ինքնաբացակի մասին որոշում է կայացրել։ Բացի նաեւ որ գրել է, որ Ելենա Կարապետյանի ամուսինն է ինքը, այլ նաեւ գրել է, որ իրանք մտերիմ հարաբերությունների մեջ են։ Բայց մոտ հարց առաջանում։ Ահա։ Բա չթողեցիք ավարտեմ։ Հա, ոչինչ։ Չէ, ուրեմն նայեք ասեմ, ես ինչ ասում եմ, փաստարկված եմ ասում, եւ ցավոք սրտի։ Ես նման պիղծ, հիմա կասեն հարգալից չէ, դատական ակտը չկարողացա բողոքարկեմ, որովհետև ժամկետները բաց էր թողել, ես ընդհանրապես տեղյակ չեմ եղել, որ գործավեր սկսվել եւ այլն եւ այլն, բա հիմա ես հարգարժան պատվարժան փաստաբանը չգիտե, ես արդեն ինքը շատ լավ եմ անում, սա ասեմ, սա ինքը լավ խնդրի լավ սիրով, ես բառը շատ գիտեմ, ինքը մեծարգո փաստաբան Հրանտ Անանյանը, ինքը բարձր իրավական գիտելիքներ ունենալով ինքը չգիտեր, որ Մարինա Պողոսյանը պետք է, երբ որ կարճվել էր այս գործը, եւ ոնց որ հիմա է, ձեզ եմ նայում, ոնց որ հիմա է դատախազությունը հրաժարվել բողոքարկում ու իրան դատախազի ֆունկցիա վերապահում 6.5 տարվա տեղը 7 տարի պահանջում, այն նույն ձևի դիմել էր դատարան, մի դատավորի, որ իրար հետ իրանք ծածուկ իմ մեջքի հետևը դատական նիստ են անցկացրել։ Հիմա ես ուղակի սենց մեխերն եմ խփում, թե այս գործի մեջ ինչ ա եղել։ Չեմ ուզում մեկնաբանեմ, փաստերը խնդրեմ։ Լևոն Ավետիսյանի կայացրած ինքնաբացարկի որոշումը, որտեղ երկու տող ա նշված՝ Հրանտ Անանյան եւ Հրանտ Անանյանի տիկին։ Բա հիմա այս պարզ չի՞ ինչ Արաբկիրի շրջանում քննվեց այս գործը, ինչի սենց իմ մեջքի հետևից նորից վերաբացվեց, բայց ես գիտեմ ինչի վեր սկսվեց գործը, որովհետև այդ ժամանակ ինձ բազմաթիվ առաջարկներ եղավ եւ գումարային եւ այլ, որ ես ձենս կտրեմ Ռոբերտ Քոչարյանից վերաբերյալ, բայց ես հոկտեմբերի 15-ից հետո, երբ որ այս գործը կարճվելա, մեկ այլ հայտարարություն եմ արել դրա համար, որոշ մարդիկ էպիտետներ չասեմ, որ չնեղանան, չազդվեն, երևի տու ասեմ այդ էպիտետների տեղը, արեցին են ինչ որ իմ հետ արում են, այսինքն դատարանը ակնհայտ խախտման գնաց ելնելով իր եւ պարոն Հրանտ Անանյանի մտերմությունից, այդ մարդն էլ ամահացած, ցավոք սրտի չկարողացա, այսինքն գիտեք ինչ, եւ մի հատ էլ այս ցույց տամ ձեզ ու ասեմ, թե ինչի Հրանտ Անանյանն այս գործում մասնակցում, որին բնականաբար չեմ կարող հարգել, բնականաբար, երբ որ ես անդրադառնամ այն ապացույցներին, թե ինչի համար ինքը ընտրվել այս գործի կոորդինատոր, մոդերատոր։
Ես խնդրում եմ դատարան ուշադրություն դարձնի, ընդհանրապես մի քանի հանգամանքի սկսեցի ուղղակի չավարտեցի, երբ որ ես ասի, որ երկու խումբ ստորագրություններ կա։ Ուրեմն բնակ միանշանակ հաղորդում հանցագործության մասին չի ստորադրվել արփի մերասի ստորագրությամբ։ Եվ այն որ դա կամայական է եղել, այդ մարդը ոչ այդ մարդու ինքնությունը չի ստուգել։ Դուք հասկանում եք, մյա թղթիկի կտորակ, սերոքս, հետը ոչ անձնագիր կա, ասենք չգիտեմ այդ Աշոտ Կարապետյաններ, ինքը ոնց իմացար բնության մեջ տենց մարդ գոյություն ունի քսերոքսով, գրած այնտեղ սախրով, չէ՞ թե հարցում անեն, տեսնեն, որ այդ բնականում տենց մարդ կեցության կարգավիճակ չունի, այլ բան, այսինքն ոչ մի բան չի արվել, ոչ մի բան չի արվել, որտեղ այդ թուղթը ստեղծվել է այստեղ, դրա հետ միասին ստեղծվել է երկրորդ թուղթ, իբրև փաստաբանին տրված լիազորագիր, նույնիսկ ակնհայտորեն, երբ որ նայում եք, այդ երկու կեղծածնա տարբեր, երևի պատուհան չի եղել, որ վրան դնեն կեղծեն, շատ վատ են կեղծել, եւ էլի քսերոքսա։ Ես հիմա հարց եմ, եւ ամենասարսափելին, որ կուզենամ դատարանը անդրադառնա, սա վերաբերվելա ոչ միայն Հրանտ Անանյանին տրված փաստաթղթերին եւ այլն եւ այլն։ Սա նաեւ վերաբերում է սեպտեմբերի 28 եւ 29-ը, խնդրում եմ գործի մեջ 71 եւ 80 էջերն այդ արձեմ երկրորդ հատորնա, նաեւ առերես հարցակրնության եւ դուժողի լրացուցիչ հարցակրնության ցուցմունքներին եւ դրանց ստորագրություններին։ Հարգարժան դատարան, երբ որ ինձ ասում են հարգանքով վերաբերվեք, որևէ մեկին չեմ կարող, որտեղ եթե մեկը ինձ հա վեր ասում, բնականաբար դուք երեքով այնտեղ չէիք, պարոն Դանելյանն էլ չկար, որ զսպեր այդ մուրճով։ Երբ որ դուժողը, դուժողի փոխարեն ուրիշ մարդ է ստորագրում քննիչի մոտ, էլի դուք այնտեղ չեք եղել։ Եվ սրանցով է գործ արկվել իմ վրա։ Խնդրում եմ նայեք, երբ որ մենք այդ ստորագրությունների, կեղծ ստորագրությունների հարցը բարձրացեցինք առաջացանի դատարանում, մյուս կողմը ասում էր, որ տարիներ անցել, երկար 20, 30, 40, 80 տարվա մեջ մարդկանց ստորագրությունները կարող են փոփոխության ենթարկվել։ Բայց իմ ուտմատ հետաքրքիր հարց է առաջանում, ուրեմն մենք ունենք նոտարական լիազորագրեր, որտեղ բնականաբար ասենք նոտար ա եղել, ես եմ եղել, արփի մերասն ա եղել, կա ժառանգություն, որը արփի մերասը Կանադայում ահա կտակը կազմել, այսինքն բոլոր այն ստորագրությունները, որտեղ բացի Հրանտ Անանյանից ներկա եղել մեկ այլ քաղաքացի, ստորագրվել են արփի մերասի անձնագրի ստորագրությունը, բոլոր այն դեպքի, այսինքն առերես հարցակրությունն էլ իմ հետ, բնականաբար այնտեղ մենք նստած ենք եղել պարոն Սիմոնյանի հետ։ Առերես հարցակրության հաջորդ օրը, երբ որ տարիներ չեն անցել, ջրեր, անձրևներ չի եկել, չգիտեմ, կլիման չի փոխվել, ձեռագիրը չի փոխվել, մյուս օրը իբրև դուժողը, երբ որ բովանդակային դիսպոզիցիա, պիսպոզիցիա տես ցուցմունք ա տալիս, որ մարդը բնականաբար տես տերմիններ չգիտի, ստորագրված ա ոչ արփի մերասի, այլ են նույն մարդու կողմից, ով որ ստորագրել ա հաղորդում հանցագործության մասին, լիազորագիր տրված Հրանտ Անանյանին և սա։ Իհարկե, սրա մասին ես առանձին հաղորդում ունեմ, ինքը քննության մեջ է եւ այլն։ Ես սա ուզում եմ ասեմ, որ եւ էլի, որ գիտեք ինչ, հա դուք մի զարմացեք, որ ես էմոցիոնալ եմ, որովհետեւ սա իմ իրավունքը շարունակաբար 4 տարի խախտվել է։ Շարունակաբար ամեն օր։ Ամեն օր ես հարգանք պահանջող, ուրիշներին հավասող, ով որ ինձ հավաս է, բնականաբար ինքը տանը տենց վերաբերմունքի արժանց, երբ իրան ասում են հավ, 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 ուրիշ մարդ ասենք ես որևէ մեկին հավ չեմ կարող անվանել, այս մարդիկ փորձել են իմ գլխին գործ արգեն, ու այսօր փորձում են այդ հետքերը կոծկեն, կամ ատրաբա տվեց այն, ինչ որ իրան կարել են այս բողոքներով կան ստեղ ընդեղ, այո, եւ հիմա ամենակարևորին եմ ուզում անդրադառնալ, ինչի Հրանտ Անանյանը, ես Հրանտ Անանյանի դեմքը ինձ համար այնքան չհիշվող ա եղել, տարիներ շարունակ ինձ որ եկելա չեմ էլ պատկերացրել, թե ինքը ով ա, բայց հետագայում ես դատարանին կուզենամ ներկայացնեմ դեռ 2008 թվականին, հա, թերթից, եւ իմ բողոքներ պարզվում ա Հրանտ Անանյանի դեմ, բազմաթիվ բողոքներ եմ ունեցել որպես ապօրինություններ անող քննիչ, եւ դա դատախազությունն ա գնացել եւ ԱԱՑ-ը ա գնացել, որովհետեւ չեմ ուզում երկարացնեմ, մեկ այլ գործի շրջանակներում, որ ինքը քննել ա, մեղադրալներին գտել ա, դատապարտվել են եւ այլն եւ այլն, ինքը հայտարարություններ արել 2008-ին, երբ որ Արաբկիրում պարզում ա ինքը քննիչ ա աշխատ, տեսք իրան չեմ է հիշեմ, բայց ասացներս բոլորը այս ամբողջ փաթեթը վերաբերվում ա Հրանտ Անանյանին, որ ինքը դանակահարության գործով, երբ որ արդեն նույնիսկ մեղադրալ ա եղել այդ գործում, դուժողներ մեռած չի եղել, ինչ որ մարդիկ են եղել անկապ,
ասելա, որ իմ տղային, իմ տղան է թաղից ասել, հրանտոյի մաման պուզատի ափողերը կբերի ու այս սարքելա, տոպ, կներեք, մի վարկյան, մի ռոպե, ես հիմա ներկայացնում եմ և իմ բողոքները դատարանին, և թերթի հրապարակումները, որովհետև ի զարմանս ձեզ երեքիդ դանակահարության ավարտված գործով, Հրանտ Անանյանը գործի ավարտից 6 ամիս հետո, չգիտես ինչի, իմ բնակարանում խուզարկություն են կատարում և արգրավում են իմ որսորդական ֆաբարմ հրացանը, այս սրա մասին ասա, այսինքն այս մարդը այն ժամանակվանից տիրապետել է այս կեղտոտ խուզարկությունների տեխնոլոգիային և ունեցել է անձնական հաշվեհարդարի խնդիրներ իմ հետ և հիմա դվավադնում համ փող աշխատի, համ էլ անձնական հաշվեհարդար և մեկ այլ հայտարարություն էր, նույնքն նիչը հայտարարություն արել Վարդաշեն քրեական կատարողական հիմնարկում 2 տարի առաջ, ես էլ ասեմ բոլորը, այսա ուղակի ասում, դուք պատկերացնեք դերակատարներն ով են այս գործի, որ շուտով սախրվի վրա տուն են իրեն նվեր տալու։ Մի ասեմ, որովհետև փողոցում չեմ կարող։ Եթե առաջիացնեմ դատարանում, երբ դարը բարոգի ընթացքում միջայտ է, տեղյակ եք էլ տեղությունների մասին մասին, երբև է բարոգից հրացնեին կողացված։ Ես նոր եմ իմացեմ, նոր եմ գտել ես փաստաթղթերը։ Նոր ինձ հակառակ կողմի փաստաբաններից մեկը, որի Ստեփան Մնացականյան ինքն է ինձ հիշացրել, թե ով է եղել։ Որովհետև իմ համար անհասկանալի էր և մնացած կապերն էլ այդ Քոչարյանի խմբակի հետ, իրա շատ ակնհայտ է, թե որտեղ աշխատում ու դերասենյակում։ Սա ընդհանրապես ուզում եմ ներկայացնեմ, գիտեք ինչի, որովհետև ես չեմ կարող, մնացածի մասին չեմ էլ ուզում խոսամ։ Եթե անգլ բառաս, կպան կսպանեմ։ Հասկացա, այդ սուտը իրան կարել է, ինչ չի կարել է, ուրեմն թող չխոսա, այդ ես որ սուտ եմ ասում, տեղից թռնում անգնում է հոգի խանգարմունքի մեջ։ Եթե մի հատ է սուտ բարասի, կպանք սպանեմ սրան։ Stay with us.